Լեոնե, ուշանում ենք համերգից, արի շուտ անցնենք։ Արեք, կարմիր է լույսը, պետք է սպասենք մինչև կանաչ դառնա։ Որքան էլ ուշանանք, փողոցը պետք է ուշադիր անցնենք։ Չէ՞ որ փողոցում շատ մեքենաներ կան։ Պետք է սպասենք, մինչև լույսը կանաչ դառնա։ Եվ համոզվենք, որ բոլոր մեքենաները կանգնել են։ Լույսը կանաչ դարձավ։ Դե արի անցնենք։ Նախ ուշադիր նայում ենք ձախ։ Կարող ենք անցնել։ Հիմա նայենք աջ։ Կարող ենք անցնել։ Ես էլ մեկ կանոն գիտեմ, փողոց անցնելիս հեռախոսին չնայել։ Ինչ հեշտ է փողոց անցնելը, երբ հետևում ես անվտանգության կանոններին։ Համաձայն ես, Արեգ։ Այո, այո, համաձայն եմ, Լեոնե։ Մի կարևոր բան էլ։ Շտապ օգնության մեքենաներին միշտ պետք է ճանապարհ տալ, նույնիսկ եթե լույսը կանաչ է։ Նաև պետք է զգույշ լինել ավտոբուսից իջնելիս։ Հիշիր, չի կարելի անցնել ավտոբուսի առջևով։ Պետք է սպասել, մինչև այն շարունակի իր ճանապարհը։ Հիմա մենք իսկապես գիտենք, ինչպես ճիշտ անցնել փողոցը կարգապահ ու պատասխանատու քաղաքացու պես։